Մինչև հիմա 2018 թվից մինչև հիմա կարաս ասես մի դեպք, երբ վարչապետի ասածը իրականությունա դարձել, ասելա մի բան ու դա իրականությունա դարձել։ Մեկ էլ ասես 2018 թվից մինչև հիմա մի դեպք, երբ Ալիևը մի բան ասել ու դա իրականություն չի դարձել։ Կարաս տես մի հատ վարժություն անես, Պետրոս, դու էլ գերի մոտ էդ։ Մի հատ ցանկացած բան, ասեք 18 թվին Նիկոլ Փաշինյան ընտրվել է վարչապետ, ասել է Լեռնային Ղարաբաղը պիտի լինի բանակցային կողմ, ասել է, չէ՞։ Դառել է դա իրականություն, չէ։ Ասել է, որ պիտի Ղարաբաղը լինի Հայաստան, Ղարաբաղը պիտի միջազգայինորեն ճանաչված լինի, հետո ասել է պիտի լինի Լաչինի միջանցք, հետո ինչ ասես ասել է։ Մի բան եղել է, որ իր ասածները լի իրականություն։ Ես չեմ հիշում։ Հիմա նայում ենք, Ալիևը մի բան եղել է, որ ասի ու դա իրականություն չլինի, էդ էլ ես չեմ հիշում։ Բա հիմա էլ ասում է, եթե նա տենց է ասում, նա էլ ինչ կապ ունի սա ինչ ասում։ Վերջիններ ասածն արում, նա էլ ասում է Զանգեզուրի միջանցք։ Ու ստացել են այդ մարդիկ։ Այնց են ստացել, որ դաժե Պետրոսն է հասկացել։